Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 29-ը Նախորդ դասերի ընթացքում մենք սովորեցինք, որ ը-ն տառակապակցությունը կարդում ենք ան։ Դեպքեր կան, երբ կարդում ենք ամը։ Յուն շամբը սենյակ։ Յուն լամբ լամբ ըն տամբուխ թմբուկ։ Յուն լամբ յուն շամբը ըն տամբուխ կոման ըն անֆան իլ անդխը։ Ըն էլեֆան լա ֆրանս ֆրանսե։ Բառերը չթարգմանեցի, որովհետև նախորդ դասերի ընթացքում բոլորը մենք արդեն անցել ենք, մեզ ծանոթ են։ Ամի, ըն ամի, ընկեր, յուն ամի, ընկերուհի, յուն շամբը, սենյակ, ըն էլև, աշակերտ, դեզ էլև, աշակերտներ, ֆրանսե, ֆրանսերեն։ Je parle français, ես խոսում եմ ֆրանսերեն, tu parles anglais, դու խոսում ես անգլերեն, il parle russe, նա խոսում է ռուսերեն, il parle français, նա խոսում է ֆրանսերեն։ Ժանտխը դան լա շամբը, ես մտնում եմ սենյակ։ Դու անտխը դան լա կլաս, դու մտնում ես դասարան։ Իլ անտխը դան լա կուղ, նա մտնում է բակ։ Էլ անտխը դան լա սալ, նա մտնում է սրահ։ Քեսքի է, ինչ է, կամ ինչն է։ Քեսքի էղոն, ինչն է կլոր, լտամբուղ էղոն, թմբուկը կլոր է, լուդիսկ էղոն, լաբալ էղոնդ։ Սկավառակը կլոր է, գնդակը կլոր է։ Քեսքի է գրան, ինչն է մեծ, լելեֆոն է գրան, փիղը մեծ է, լուխս է գրան, արջը մեծ է, լա ժիրաֆ է գրանդ, ընձուղտը մեծ է։ Քեսքի է ժոն, ինչն է դեղին, լու սիտրոն է ժոն, կիտրոնը դեղին է, լա լամպ է ժոն, լամպը դեղին է։ Ուշադրություն դարձրեք, տրված էին բառեր, որոնց մեջ կային և արական սեռի և իգական սեռի բառեր, և կախված դրանից ածականները դրվում էին կամ արական սեռին համապատասխան կամ իգական։ An class դասարանում, «C'est la classe de Zoé», սա Զոյայի դասարանն է, «La classe est grande», դասարանը մեծ է։ «Dans la classe il y a un tableau noir, des tables et des chaises». Դասարանում կա մի գրատախտակ, սեղաններ և աթոռներ։ La classe a deux fenêtres et une porte. Դասարանն ունի երկու պատուհան և մեկ դուռ։ Il y a une carte au mur. Պատի վրա կա մի քարտեզ։ C'est la leçon de français. Սա ֆրանսերենի դասն է։ La maîtresse entre dans la classe. Ուսուցչուհին մտնում է դասասենյակ։ Il regarde les élèves et dit «Bonjour enfant». Նա նայում է երեխաներին և ասում «Բարև երեխաներ». La maîtresse va au tableau et elle dessine la carte de la France. Ուսուցչուհին գնում է գրատախտակի մոտ և նկարում Ֆրանսիայի քարտեզը։ Elle montre la carte et dit «C'est la France». Նա ցույց է տալիս քարտեզը և ասում «Սա Ֆրանսիան է». Comment est la classe? Ինչպիսին է դասարանը? Qu'est-ce qu'il y a dans la classe? Ինչ կա դասարանում? Que fait la maîtresse? Ինչ է անում ուսուցչուհին? Վարժություն 1. Complète. Լրացրեք. Qu'est-ce qui est long? Ինչն է երկար? Le couteau est long. Դանակը երկար է. Qu'est-ce qui est petit? Ինչն է փոքրիկ? La souris est petite. Մուկը փոքրիկ է. Qu'est-ce qui est rouge? Ինչն է կարմիր? La cerise est rouge. Կերասը կարմիր է։ Վարժություն 2. Complète. Լրացրեք. Je parle français. Ես խոսում եմ ֆրանսերեն։ Tu parles français. Դու խոսում ես ֆրանսերեն։ Il parle français. Elle parle français. Նա խոսում է ֆրանսերեն։ Վարժություն 3. Խփոնդ ու է։ Պատասխանիր, որտեղ է։ Où est le poisson? Le poisson est dans l'eau. Որտեղ է ձկնիկը? Ձկնիկը ջրի մեջ է։ Où est la poupée? Որտեղ է տիկնիկը? La poupée est sur la chaise. Տիկնիկը աթոռի վրա է։ Où est le cheval? Որտեղ է ձիուկը? Le cheval est sous la chaise. Ձիուկը աթոռի տակ է։ Où est la veste? Որտեղ է վերնաշապիկը? La veste est dans la valise. Վերնաշապիկը ճամպրուկի մեջ է։